Հարգելի գործընկերներ, սամադրական փոփոխությունների բուն նպատակը պետք է լինի մարդկանց կյանքում դրական փոփոխություններ բերելը։ Արդյոք այս փոփոխությունները որակական ազդեցություն կունենան մեր ժողովրդի ու մեր երկրի վրա, եւ արդյոք երկրում մարդկա հազարավոր խնդիրների լուծման բանալին սամանդրական փոփոխություններն են։ Մինչ այժմ այս հարցերի պատասխանները սպառիչ չեն տրվել։ Ավելին, եթե այս հարցերի պատասխանը չի տրվում, ապա առհասարակ հարցի առաջանում. Ուրիշ ինչ նպատակով է արվում այս փոփոխությունները։ Ինչևէ, վերջին տարիներին երկրից հեռացան հազարավոր մարդիկ, ովքեր այդպես էլ չտեսան ապագան ու չգտան հնարավորություն իրենց ընտանիքների բարեկեցիկ կյանքն ապահովելու համար։ Հայաստանի տնտեսությունը շնչահեղձ է լինում, օտարերկրյա ներդրումներ գրեթե չկան, իսկ մենաշնորներն ուղղակի խեղդում և ոչնչացնում են մանր ու միջին բիզնեսին, հնարավորություն ստանալով երկրի տնտեսությունը գերկենտրոնացրել իրենց ձեռքում։ Աղետալի չափերի հասնող գործազրկությունը, հոսանքի առաջին անհրաժեշտության ապրանքների և այլ ծառայությունների շարունակաբար ցանկացումները լուր սոցիալ հոգեբանական սպառնալիք են դարձել մեր ժողովրդի համար։ Կյանքը մարզերում աստիճանաբար կարծես թե մեռնում է, որտեղ մարդիկ զանգվածաբար գործազուրկ են, հատկապես հեռավոր փոքր ու սահմանամերձ բնակավայրերում գրեթե չկա մշակութային կյանք, հասանելի չէ որակյալ և մատչելի առողջապահությունն ու կրթությունը։ Հայաստանում սոցիալ-տնտեսական բացական հետևանքների բեռը կրում են նախ և առաջ օրվա հացը արդար քրտինքով վաստակող աշխատավորները, հաշմանդամները, թոշակառուները, երիտասարդ ընտանիքները, մանր ու միջին ձեռներեցության զբաղվողները, դատարկվող դպրոցները ու բուհերը։ Սա է մեր իրականությունը, որտեղ ծանրագույն սոցիալական վիճակին չկա հակազդեցություն, չկան ծրագրեր և չկան գործողություններ։ Խնդիրները շատ են ու ցցում, բոլորը չտվերկեմ, իսկ լուծումները քիչ են ու գերազանցապես ծանարթունավետ։ Այնինչ ոչ միայն սոցիալական, այլև տնտեսական ու իրավական խնդիրները պետք է լուծեն ոչ թե սամանդրական փոփոխություններով, այլև իշխանության արդյունքին միտված քաղաքականության շնորհիվ, որպեսզի հնարավոր լինի հաղթահարել գործազրկությունը, որը վերջին տարում նոր ռեկորդ սահմանեց, բացվեն աշխատատեղեր, տնտեսությունը սկսի շնչել, որպեսզի մարդիկ հավատան ապագային ու մնան իրենց հայրենիքում։ Ցավոք այսօր իրականություն այլ է։ Հիմա հարցի առաջանում, արդյոք գործող սամադրությունը խոչընդոտում է, որ Հայաստանում մարդու իրավունքներն ավելի լավ պաշտպանվեն, հիմքում ունենալով մարդակենտրոն քաղաքականությունը, որպեսզի երկու մարդարության քաղց չունենա ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը, ապավինելով արդար դատական համակարգին։ Գործող սամադրությունն է մեղավոր, որ երկրում կան օրենքից վեր կանգնած մարդիկ, որոնք հաճախ երկրում սփռում են անպատժելության մթնոլորտ, ծեծում, ջարդում, սպանում և կեղծում են ընտրությունները։ Սամադրությունն է խոչընդոտում, որ հայ տղամարդը հնարություն ունենա իր աշխատանքով ընտանիքը պահել, չբռնելով օտար անհայտությունները, որ տնտեսությունը օր-օրի անդունդը չգլորվի, իսկ գործարարը հնարավորություններ չփնտրի իր բիզնեսը Հայաստանից դուրս տանելու մասին։ Ահա այս տեսանկյունից ենք մենք ի սկզբանե դիտարկում այս փոփոխությունների անհրաժեշտությունը, և արտահայտում մի հարց. Օրենքներն են մեղավոր, թե կառավարիչները։